Ինչ կապ ունի իտալացի հայտնի կոմպոզիտոր Լյուդովիկո Էյնաուդին Երևանի հետ։ Ի դեպ, Լյուդովիկո Էյնաուդին, օրինակ, այ էս գործն ա գրել։ 1999 թվականին Լյուդովիկո Էյնաուդին թողարկում է իր կարիերայի ամենակարևոր ալբոմներից մեկը, որը կոչվում է Eden Rock։ Ալբոմի ձայնագրությանը մասնակցել է Ջիվան Գասպարյանը։ Eden Rock-ում կա 15 ստեղծագործություն, որոնցից առաջինն ու նախավերջինը կոչվում են Երևան 1 ու Երևան 2։ Ենթադրում եմ՝ ի պատիվ Ջիվան Գասպարյանի։ Ստեղծագործություններում բնականաբար դոմինանտ է դուդուկը։ Բայց եթե հանկարծ դրանք ձեզ շատ մելանխոլիկ ու տխուր թվան, կարող եք լսել 2022 թվականին վերաթողարկված Երևանի ավելի ակումբային ու ռիթմիկ տարբերակը։ Նենց որ Երևանի մասին երգերի ձեր մեծ փլեյլիստում հանգիստ կարող եք ավելացնել Լյուդովիկո Էյնաուդի այս երկու ստեղծագործությունները։ Այսքանը։